Գերմանական BMW ընկերությունն ասպարեզ է հանել իր M4 սպորտային մոդելի նոր տարատեսակը, որը հանդիսանում է Moto Grand Prix համաշխարհային առաջնության պաշտոնական անվտանգության մեքենան։ Ինչպես նայել է անվտանգության մեքենային, նոր BMW-ն ձևավորված է հատուկ տարբերանշաններով, հսկայական հակաթևով և տանիքին տեղադրված առկայծող լույսերով։ Սակայն նոր մեքենայի ամենակարևոր առանձնահատկությունը ոչ թե վերահիշյալ հավելումներն են, այլ շարժիչի նորագույն ներմղման համակարգը, որն աշխատում է ջրով։ Այո, դուք ճիշտ լսեցիք, սովորական ջրով։ Ճիշտ է, ջուրն այստեղ վառելիքի դեր չի կատարում, ինչպես կարելի էր եզրակացնել, սակայն համաձայնեք, որ արտասովոր է շարժիչի այրման խցիկում ջրի առկայությունը, որը ինչպես ցանկացած վարորդ կհաստատի, կործանարար կարող է լինել շարժիչի համար։ Սակայն BMW-ի մասնագետները պնդում են, որ չափավորված քանակով և բարձր ճնշման տակ ջուր ներմղելով կարելի է ավելի մեծացնել հզորությունը և շարժիչի աշխատանքը դարձնել ավելի օպտիմալ, հետևապես ավելի տնտեսող։ Ջրի ներմղումը ներածման կոլեկտոր իրականացվում է բարձր պտույտների ժամանակ, երբ ջերմաստիճանը հասնում է իր բարձրագույն կետին։ 10 բար ճնշման տակ ջրի միկրոմասնիկները գոլորշիանում են, իջեցնելով թթվածնի ջերմաստիճանը այրման խցիկում, ինչը նպաստում է օդի խտության մեծացմանը և այրման պրոցեսի օպտիմալացմանը։ Միևնույն ժամանակ նվազում է շարժիչի որոշ դետալների ջերմային ծանրաբեռնվածությունը։ Այս համակարգը, սակայն, պահանջում է մարակրկիտ կարգավորումներ, ինչը գործարանային պայմաններում BMW-ի համար իրագործելն այնքան էլ բարդ խնդիր չէ։ Նոր համակարգի համար նախատեսված է 5 լիտրանոց ջրի տարողություն, որի մեկ լիցքավորումը կբավարարի բենզոբակի 5 անգամյա լիցքավորմանը։ BMW-ն խոստանում է առաջիկայում իր սերիական մոդելները սարքավորել այս համակարգով։